Հայաստանի հանքերի շահագործումը պետական հանցագործություն է սեփական ժողովրդի նկատմամբ։ Թրշկան քաղաքացիական նախաձեռնության կազմակերպած այսօրվա քննարկման մասնակիցները այս հարցում միակարծիք էին։ Հանքարդյունաբերության ոլորտում, որ տալիս են թույլտվությունները եւ դրանք սկսեն աշխատել, եւ տեխնոլոգիաները հիմնականում դրանք շատ վտանգավոր են, հատկապես ոսկու արտունահանման հետ կապված։ Շարունակելով իր խոսքը, հանքերի շահագործումը կանաչների կուսակցության նախագահը գնահատեց պետական մակարդակով ժողովրդի թունավորում։ Առավելևս որ բոլոր հանքերի, այդ հանքերի մեծ ամասնությունը գտնվում են մեր ջրհագետերի, ջրհավաք ավազաներում եւ աղբյուրների առաջացման այդ գոտիներում, որտեղից հիմնականում մենք օգտվում ենք որպես խմելու ջուր։ Մյուս կողմից փոչամբարներն են իրենցից ներկայացնում վտանգ, որովհետև փոչամբարներում հավաքում են, ես պետք է ասեմ, որ երևի Մենդելեևի աղյուսակի բոլոր նյութերը կարող ես այնտեղ գտնել։ Մասնագետները վստահեցնում են, հանքերի շահագործման ռիսկերը կարող են անդառնալի լինել։ Իրանց ազդեցությունը հայտ է գալիս տասնյակ տարիներ հետո, իրանք կարող են վտանգել հետագա ծերունդների առողջությունը։ Այսօրվա քննարկմանը ներկա էր նաև պատասխանող կողմը՝ Հայաստանում հանքարդյունաբերությամբ զբաղվող Վալեքս խմբի ընկերությունների ներկայացուցիչը։ Այս ընկերությանը բնապահպանները մեղադրում են առաջին հերթին Թեղուտի շրջակա միջավայրին վնասներ հասցնելու համար։ Հնարավոր չի գործունեություն ծավալել ի վերջո առանձնությանը որևէ վնաս հասցնելու։ Պարզապես պիտի այդ վնասը հասցվի նվազագույնի, իսկ անհնարինության դեպքում փոխադուցվի։ Սուսաննա Պողոսյան, Տիգրան Բադալյան, IPF-ը։